Բարոյս արգելի հերոստատիտողներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է, Արարատ հոլ ռեստորանից, կրկին մենք շատ ջերմ դրամատուրգություններով ձեզ ենք ուզում ներկայացնենք ազգային ավանդական կերակրատեսակներ։ Այսօր մենք ներկայացնելու ենք ձեզ տոլմա սագի մսով։ Այս կերակրատեսակը շատ հարգի է Սևանի ավազանում, իհարկե միգուցե նաև այլ վայրերում, բայց մենք այն փնտրել ենք, գտել ենք և մշակել ենք կամ համատեղ այսպես իրագործել ենք Սևանի ավազանում։ Այս կերակրատեսակի յուրահատկությունը այն է, որ օգտագործելու ենք սագի միս և օգտագործելու ենք հենց ոսկորով, դրա համար մենք հատուկ հարմարանք ենք վերցրել, կտրում ենք ոսկորը, միսը օգտագործվում է, ինչպես նշեցի, հենց ոսկորով հարգելիներս, և օգտագործվում է խոշոր կտորներով, հիմա մենք ոսկորները կմանրացնենք և կանցնենք արդեն դանակի օգնությամբ այլ մասերին։ Այսպես սոխը նույնպես շատ խոշոր ենք կտրատելու, շատ խոշոր, սոխը լսեցինք, թթու միջավայր ստանալու համար օգտագործում ենք չհասունացած խակ մոշը, բայց լավ կլինի, որ մոշը մենք մասնատենք, ավելի ցայտուն նրա այդ համային հատկանիշները ստանալու համար, հարգելիներս, սագը ունի յուրահատուկ համ և այդ համի հենց այդ համը չեզոքացնելու համար մենք հիմա կոգտագործենք հատուկ համեմունքներ, բլղուր ավելացնենք, ավելացնենք աղ, կանաչիներ, սամիտ և մարմանդակ, մարմանդակին ավելացնենք 4 ցիտրոն, ծոթրին կամ ինչպես հնում անվանվել է, կարելի օգտագործել նաև վայրի ծոթրին, օգտագործենք նաև չորացված կծու պղպեղ, խոշոր կտորներով նույնպես, չորացված պղպեղի օգտագործումը մեծ կտորներով ընդունված է կամ ավելի հարմար է այնքանով, որքանով, որ եթե մարդը շատ կծուչի ուզում, այդ մեծ կտորը կարող է առանձնացնել, նա շատ տեղայնացված այսպես կծվություն է հաղորդում, խճողակին, խառնենք խճողակը, կարծում եմ մի քիչ բլղուրը չեր խանգարի, այս տոլման մեծ կտորներով է լինելու,
պասուս տոլմայի, այսպես չափսով, այնպես որ հիմա դուք կտեսնեք, թե ինչ հետաքրքիր միացություն է, ինչ հետաքրքիր համադրություն է ստացվելու։ Ահա, այսպես տեղադրենք սպասքը, որի մեջ պատրաստելու ենք, տակը լոլիկ, մեծ շերտերով, տակտեղ, և սկսեք պատրաստել, փաթաթել տոլման։ Նախորոք երասրած ջրի մեջ մի քիչ թրմած կաղամբը, այսպես, և խճողակը տեղադրում ենք կաղամբի մեջ, պետք է անպայման հետամուտ լինել, որ բոլոր բաղադրիչներից ներկա լինի բոլոր տոլմաների մեջ, լավ սեղմում ենք, տեղադրում ենք վերջի կտորը, այսպես լոլիկի մի քանի շերտ, տակտեղի մի քանի շերտ, մենք լոլիկը միտումնավոր ենք ավելացնում, մենք այս տոլմային ջուր չենք ավելացնելու, հարգելիներս, ոչ մի ջրի քանակություն, դանդաղ կրակի վրա պատրաստելու ենք լոլիկից հոսող արտազատվող հյութը և մի քիչ սպիտակ անապակ գինի, Ստեփանակերտի գին ու կոնյակի գործարանի արտադրանք սպիտակ ճարտար գինին։ Վերջին ատրիբուտը մեր ամենահաս և ամեն ինչում օգտակար հիասքանչ լավաշը, նաղաշի, այսպես, և տեղադրում ենք ջեռոցում 180 աստիճան 25-30 րոպե։ Հարգելիներս, անցավ պահանջված ժամանակը և տեսնենք, թե տոլման ինչ վիճակի մեջ է, ահա, արդեն շատ լավ վիճակի մեջ է, հիմա մենք հարգելիներս, արդեն պատրաստ է և տեսնում եք, թե ինչպիսի տեսք է պահպանել և համայն հատկանիշները բաղադրությունից արդեն պարզ է ձեզ, և այսպես մենք միասին, հարգելի հեռուստադիտողներ, միասին վերականգնեցինք ևս մեկ կերակրատեսակ, միասին ևս ապրեցինք մեր նախնյած այդ ներկայությունը, և սա ամենակարևորն է, կարծում եմ, հարգելիներս, այս կերակրատեսակը, որը շատ-շատ օգտագործվել է մեր բնաշխարում, մեր նախնիների կողմից, պատրաստենք միասին և խնդրեմ, արդեն մատուցում ենք, ևս մեկ օր մենք անցկացրեցինք, հարգելի հեռուստադիտողներ, միասին, ևս մեկ օր աշխատեցինք միասին, մենք այսքանով իհարկե չենք սահմանափակվելու և միշտ հանդիպելու ենք, ամեն օր միասին ենք լինելու, դրա համար ձեզ շնորհակալություն, ստեսություն բարեկամներ, կհանդիպենք ամեն երեկո։ Տոլմա սագով, սագի միս, 300 գրամ,
Կաղամբ 300 գրամ, բլղուր 100 գրամ, սող 100 գրամ, լոլիկ 200 գրամ, կանաչի 50 գրամ, խաք մոշ 30 գրամ, աղ համեմունք, վարյախորժակ։